Ես Ադամին մինչև Կարոլիայի դեպքերը չեմ ճանաչել, ուշացավում եմ, որ չեմ ճանաչել, բայց Ադամը և իր ընտանիքը ինձ համար հարազատ են դարձել ու տղաներից ամեն մեկը կարծում եմ բոլորիս համար էլ հարազատ են դարձել ու անկախ այն փաստից մենք ճանաչել ենք իրանց, թե ոչ, մենք այսօր պարտավոր ենք այստեղ լինել ու ոչ միայն այսօր, և կարծում եմ այստեղ եկող ցանկացած մեկը պիտի գիտակցի ինչի համար են տղաներ իրենց կյանքը զոհել և ինչի համար են իրենք այստեղ գալիս, դա շատ կարևոր է, այնքան կարևոր, ինչքան որ կարևոր գործ արեցին տղաները իրենց կյանքը զոհելով մեր հայրենիքի պաշտպանության համար, մեր անկախության պահպանության համար։ Երևի թե այլ օրերի եք այցելում, թե կապ չկա ընտանիքի հետ։ Ես բոլորի ընտանիքների հետ էլ կապ ունեմ, իհարկե Ադամի ընտանիքի հետ շատ ավելի բարեկամական, հարազատական կապեր ունեմ արդեն, բայց այստեղ գալիս եմ շատ հաճախ, միայնակ իմ լավ ընկեր Սամվելի հետ, ով նույնպես քարորյա պատերազմի մասնակից է։ Ինչ էիք խոսում Ադամի հետ նոր։ Ես անկեղծ կարոտել էի Ադամին, չգիտեմ, ես իր հետ երևի թե չեմ կարող ասել ինչպես եմ շփվում կամ էներգիան ինչպես է փոխանցվում, բայց մի բան կարող եմ ասել, որ ինքը ինձ համար հարազատ է և ես իր ներկայությունը զգում եմ ու շնորհակալ էի իրեն, ևս մեկ անգամ հայտնեցի այդ մասին, որ հիմա մենք բոլորս ապրում ենք ազատ երկրում և բոլորս կարող ենք հպարտանալ իրենով։